Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը նոր հրաման ստորագրած է։ Արցախի քանի մթանքարան է դուրս հանած ցուցանմուշները ապահովեն։ Փերթ քաղաքին մեջ բացված է Թումոդու։ Ադրբեջանը կարգին է միջազգային հանձնախումբին մշտադիտարկում կատարել իր հսկողության տարածքներու հուշարձանները։ Արևմտյան Հայաստանի Մարտին քաղաքի վերջին հայերը այսօր Մհեր Մկրտչյանի հիշատակի օրն է։ Պաշտպանության նախարար Վաղարշ Հարությունյանը թեկտեմբերի 21-ին նոր հրաման ստորագրած է, որը ուժի մեջ կմտնի հունվարի 4-ին։ Սահմանները աշխարհազորայիններուն զենքի ամրագծման, բահբանման կարգը եւ աշխարհազորայինի հավաքակրման մասին պայմանագրի օրինագելի ձևը։ Հրամանը ուժի մեջ կմտնի հունվարի 4-ին։ Սույն կարգով պիտի կարգավորվի աշխարհազորայիններու պատրաստության եւ գիրարման շրջանակներու աշխարհազորայիններուն զենքի անոր համար անհրաժեշտ ռազմամթերքի ամրագծման եւ բաբանության իրականացման հետ կապված հարաբերությունները։ Պաշտպանության մասին օրենքով սահմանված կարգով աշխարհազորային ստորաբաժանումներու գազմավորման բարակային անհրաժեշտ զենքը եւ ռազմամթերքը Հայաստանի Հանրապետության զինված ուժերու գետրոնական ենթակայության համապատասխան բազային կփոխանցվի ոստիկանության տարածքային ստորաբաժինը, համապատասխան մարզբեդարանի կողմէ ներկայացված Հայդի հիման վրա եւ զինյալ ուժերու սպառազինության վարչության կողմէ դրված ապրանքաքիրով, որը կգազմվի 3 օրինակով. Առաջին օրինակը կբահվի զինյալ ուժերու սպառազինության վարչության մեջ, երկրորդ օրինակը զինյալ ուժերու գետրոնական ենթակայության բազային մեջ, իսկ երրորդ օրինակը ոստիկանության տարածքային ստորաբաժինի մեջ։ Ոստիկանության տարածքային ստորաբաժինեն համապատասխան աշխարհազորային ստորաբաժինի հրամանատարը զենքը եւ ռազմամթերքը կստանա ոստիկանության կողմէ նախորոք պատրաստված ապրանքաքիրով, որու մեջ նշված է քանակները եւ համարները։ Զենքի եւ ռազմամթերքը համապատասխան աշխարհազորային ստորաբաժինի դեղակայման վայր կդեղափոխվի համապատասխան մարզբեդարանի ուժերով եւ միջոցներով, դեղափոխման ժամանակ ապահովելով անվտանգության անհրաժեշտ միջոցառումներու իրականացումը։ Աշխարհազորային ստորաբաժինի հրամանատարը ստացած զենքի եւ ռազմամթերքը աշխարհազորայիններուն կամրակցե ամրագծման դեղեկակիրով։ Ամրագծման դեղեկակիրին մեջ կրարումներ կգադարվին գաբույտ թանակով, քրիչով, ընթերցելի եւ առանց շնչումներու։ Օրենք ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախի թեմ Ադրբեջանի սկսած բادرազմեն յետ Արցախեն դուրս հանած Փերձորի եւ Ստեփանագերդի երկրագիտական, Շուշիի Քորքերու եւ Դիկրանագերդի հնագիտական թանգարաններու ցուսանմուշները, որոնք այժմ ապահով դեր գտնվին։ Այս մասին Արմեն Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասավ Հայաստանի Հանրապետության Գրթության, Քերության, Մշակույթի եւ Սպորտի նախարարի դեղակալ Նարինե Խաչատուրյանը։ Անդ գծեց, որ Արցախի Հանրապետության Գրթության, Քերության, Մշակույթի եւ Սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանին առաջարկած է ցուսանմուշները փրկելու նպատակով թիմել ռուսական կողմ բանակցություններ վարել, բայց այդ բանակցությունները թերչ են սկսած։ Հիշեցնենք, որ Արցախի մշակութային կենտրոնին Շուշիի մեջ կգործե 4 pedagan եւ 2 մասնավոր թանգարան։ Միայն Քորքերու թանգարանի ցուցանմուշները դարհանած են։ Տեկտեմբերի 28-ին Թումոսի Ազարար տեխնոլոգիաներու կենտրոնի Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի եւ Ամունդի Ակբա Ասմետ մենեջմենթ ընկերության համակորձակցության շրջանակներուն Դաբուշի մարզի սահմանամեծ Պերթ քաղաքին մեջ բացվեցավ երկրորդ Թումոդուփը։ Բացման միջոցառմանը Թումոյն եւ Փերթի Թումոդուփի հովանավորներուն միացան ԴԴ նախարար Հակոբ Արշակյանը, Դավուշի մարզբեդ Հայկ Չոբանյանը, Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի փոխնախագահ Ներսես Երիցյանը, Թումո շրջանավարտներ ու Դավուշի դուփի աբակա ուսանողներ։ Թումոդուփ նախագիծի նպատակը փոքր համայնքներ ու բադանիներու համար Թումոյի գրթական ծրագիրը հասանելի դարձնելն է։ Այն փոքր, սակայն տեխնիկապես հագեցած փոքր Թումոյ է։ Ուսանողները Թումո գրթական ծրագիրի մաս կազմող ինքնուսացման փուլը կանցնեն դուփին մեջ, իսկ Թումոյի կորզնական դասընթացներու համար գուղևորվին Թումոթի լիճան։ Յուրաքանչյուր Թումոդուփ հնարավորություն կուտա տեխնոլոգիաներու եւ դիզայնի ոլորտներու գրթությամբ ապահովել դարեգան շուրջ 320 բադանի։ Բացի Թումոյի հիմնական ծրագիրներեն արաբոդյան ժամերուն դուփը կարող է օգտագործվել այլ գրթական ծրագիրներ իրականացնելու համար։ Արցախի թեմ Ադրբեջանի սանցազերծած ռազմական գործողություններու հետևանքով հագարագորդի վերահսկողության դագանցեր են բազմաթիվ հայկական հոգևոր և մշակութային հուշարձաններ, որոնք կարևոր նշանակություն ունին հայերու համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն փորձեր է միջազգային դիտորդներու հանձնախումբ ուղարկել այդ տարածքներ, բայց Ադրբեջանը մերժեր է։ Տեկտեմբերին նախատեսված էր, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն պետք է միջազգային դիտորդներու հանձնախումբ ուղարկե այն տարածքները, որոնք այլևս Արցախի վերահսկողության տակ չեն։ Հանձնախումբը պետք է հայկական քանի մը հուշարձանի մշտադիտարկում իրականացներ։ Պատվիրակները Ռուսաստանեն, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Ֆրանսիային եւ Իտալիայեն են, բայց Ադրբեջան արգելած է անոնց մոտ կորձել իր վերահսկողության տակ անցած տարածքները։ Ադրբեջանը ընդհանրապես բացատրություն չի դարձել ինչու։
Մարտին քաղաքի դեսարանը գոփացվի բարձր փլուրի վրա գտնվող մասիս ռազմական ամրոցի ֆոնին։ Ամրոցը գտնվի Փարցունքի քաղաքին։ Մարտին քաղաքը քեղեցիկ է դարված 4 եղանակներուն։ Քաղաքը շատ աշխույժ անցյալ ունեցած է թերևս 5 ժամանակներեն, այն կար ժամանակահատվածներով գարավար վեր է դարբեր իշխանություններ ու գողմ է։ Համապատասխանաբար արշագունիները, բարսիկները, դիքրանները, հրոմյացիները, բյուզանդացիները, 640-ին արաբական իսլամական բանակը, համդանիները, 873 թվականի մրվանիները, մեծ սելջուկները ու անոնցմե ետք արթուգողլուները երկար ժամանակը դիրեին այն տարածաշրջանին։ Մարտին անցած է Օսմանյան տիրապետության տակ 1517 թվականին։ Ինչպես հասկանալի է պատմութենեն, քրիստոնեության մուտքը միջակետքը սկիզբարած է հին ժամանակներեն։ Միջակետքի ժողովուրդները հայերը, բերթևները, մարերը և այլ կգտավանեին քրիստոնեությունը։ Թիոնիսոս Ալեքսանդրացի նսած է. Իմ կյանքի ընթացքին ես միջակետքի մեջ եկեղեցիներ տեսած եմ։ Մարտինի մեջ եղեր են հին եկեղեցիներ իսլամի հարձակումներ են շատ առաջ։ Անոնց մեմ 1-4 տարի վերջը գարուցված Սուրբ Գրիգոր Լուսավորիչի եկեղեցին է։ Ժողովրդի հայկական հատվածը հավատարի մնաց հոգևորականությանը և իրենց եկեղեցիներուն։ Նույն ամբողջությամբ կունենանք մեր գայքին։ Մհեր Մգրճյանը ծնած է Գյումրիի մեջ 1930 թվականին։ Հայրը ձակումով մշեցի էր, իսկ մայրը վանեցի։ 1945-1946 թվականներուն սորված է Մրավյանի անվան թատրոնին գիծ ստուդիայի մեջ։ Ավարտել է ետք 1947 թվականին ընդգրկվեր է նույն թատրոնի հիմնական խումբին մեջ։ 1951-1956 թվականներուն սորված է Երևանի Պետական Քեղարվեստատերական ինստիտուտին մեջ։ 1956 թվականին դեղափոխվեր է Կապրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն։ 1959 թվականին ռեժիսոր Համասի Մարդիրոսյանը իրեն հրավիրել է նկարահանվելու 0199 գարջամետրաժ ֆիլմին մեջ, որտեղ Մհերը ստեղծեց հյութեղ Գերբարմը, որը մինչև այսօր հանդիսատեսը չի մոռնար։ Բարձր մասնակիտացումը, Գերբարին ասկային թեմքու թիմակից հաղորդելու կարողությունը, էկրանի ճշմարիտ զգացողությունը ու շատ այլ հայտկանիշեր Մհեր Մգրճյանին հնարավորություն տվին թասվելու գինոարվեստի ինքնադիպ անուններու շարքին։ Այդ ամենը հիանալի թրսևորվեցան Արսեն, նվակախումբի դղաները, Կասպար, Երանգյունի, Իշխան, Մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Հայրիկ, Ամիրո Նահաբեթ, Գրիգոր աղա գդորմը երկինք, Իսայի, Խաթապալա թերերուն մեջ։ Աննկարահանվեցավ Գովգասի քերուհին, Այպոլիտ 66, Միմինո, Ալի Բաբան և 40 ավազակները, Ունայնություն Ունայնությանց, Ժաբավեններուն, որոնց մեջ խաղացված ծերագադարումները կնահատվեցավ ԽՍՀՄ Պետական Բարձր Բարգևներով։ Մհեր Մկրճյանը մահացած է 1993 թվականի դեկտեմբերի 29-ին, թաղված է Կոմիդասի անվան Բանթեոնին մեջ։ Երևանի մեջ անորանունով թատրոն կա, Գյումրիի մեջ կգործե Մհեր Մկրճյանի թանգարանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քեղարթի երգեցիկ խումբ «Սարերը մանեմ գալի» ստեղծագործությունը։ Դեսալվագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։